Հայաստանի Հանրապետությունը եւ բանակցությունների ընթացքում, փակ դռների հետևում, եւ նաեւ հանրային, հրապարակային մի շարք առիթներով ասել է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ Ադրբեջանի համար որևէ խնդրահարույց, ամենայն դեպս տարածքային հավակնությունների տանող որևէ պնդում չկա։ Ավելին, մենք վավերացրել ենք մի փաստաթուղթ, որը հղում է անում, եւ դա Սահմանադրական դատարանի եզրակացությամբ, հա, որը հղում է անում Ալմաթային, որը բացառում է տարածքային հավակնությունը իրար նկատմամբ։ Հետևաբար մեր Սահմանադրական դատարանը, որը ի դեպ միակ մարմինն է աշխարհում, որը իրավասություն, ուղղակի իրավասություն ունի մեկնաբանել մեր սահմանադրությունը, հանդես է եկել պաշտոնական եզրակացությամբ, որ մեր սահմանադրության մեջ այդպիսի խնդիր չկա։ Միևնույն ժամանակ մենք ասել ենք նաև, որ եթե քաղաքական, լավ, իրավական ձևակերպումներից անդին, այնուամենայնիվ քաղաքական կամ որևէ այլ տեսակի կողմնակի այդպիսի տարածքային հավակնությունների տանող կամ այդպիսի եզրահանգում անող բան տեսնում է որևէ մեկը, ապա հավասարապես եւ գուցե ավելին այդպիսի բան կարող է տեսնել Ադրբեջանի սահմանադրության մեջ, եւ սա կրկին ասում եմ, եւ հրապարակային ենք ասել, եւ նաեւ բանակցությունների ընթացքում։ Բայց ուզում եմ նաև մի դիտարկման ձեր անդրադառնալ, Ադրբեջանի նախագահը պահանջում է։ Վերջին հանդիպումը, ես չգիտեմ հիմա ինչքանով է կոռեկտ, օրինակ, որ մասնափակ հանդիպման այդ տեսակ մանրամասներ ասեմ, բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, որ Ադրբեջանի պահանջ Հայաստանի Հանրապետության նկատմամբ չկա, բայց ուրիշ բան կա, սահմանադրություն փոխելու բան, ուրիշ բան կա, եւ սա էլ իրանք հանրային են ասում եւ չեն թաքցնում, ասում են, երբ որ մենք ասում ենք, մենք սահմանադրությունը չենք կարող քննարկել ձեզ հետ, դա Հայաստան-Ադրբեջան բանակցությունների թեմա չի, իսկ մենք սա բազմիցս ենք ասել եւ այստեղ էլ կարծեմ ես ասել եմ այս մասին, իրանք ասում են, հա, շատ լավ, դա մենք չենք բանակցում, ուղղակի ձեզ տեղեկացնում ենք, որ եւ չենք պահանջում եւ դա խնդիր չկա, լավ, ձեր ներքին գործն է, ձեր ներքին գործն է, բայց ձեզ տեղեկացնում ենք, որ քանի դեռ ձեր սահմանադրությունը այս ձևակերպումները ունի, մենք չենք պատրաստվում ստորագրել։ Սա իրանք հանրային էլ են ասել դա։ Եւ հիմա մենք սա ընդունում ենք ի գիտություն եւ ասում ենք լավ, ափսոս, բայց նույն ասացի բանում, հա, նախորդիվ ասացի տրամաբանությամբ։ Մենք էլ այդպես շատերն էլ են այլ խնդիրներ կարող են տեսնել, դրա լավագույն լուծումը, հասցեագրումը հենց այս տեքստի, այսինքն համաձայնագրի ստորագրումն է եւ վավերացումն է, որը բոլոր տարընթերցումների վերջ կդնեն եւ այլն։ Ինչևէ, այստեղ մեր պատկերացումները, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության պատկերացումները բաժանվում են իրարից եւ չեն համընկնում։ Եթե համընկնեին, մենք ստորագրած եւ գուցե հուսով եմ արդեն վավերացված էլ կլինեինք համաձայնագիրը։